Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել պլաստիկ վիրաբուժության լուսնային բարենպաստ եւ անբարենպաստ օրերը նոյեմբեր ամսվա համար։ Իհարկե վիրահատությունը միշտ էլ ռիսկային է, դրա համար ճիշտ ընտրեք օրերը։ Բարենպաստ օրերն են պլաստիկ վիրաբուժության համար. Նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը, նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը, նոյեմբերի 23-ին լուսնային 30-րդ օրը, նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը։ Լավ օրեր են պլաստիկ վիրաբուժության համար։ Նոյեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը եւ նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Չեզոք օրեր են պլաստիկ վիրաբուժության համար։ Նոյեմբերի 14-ին լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 17-ին լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 21-ին լուսնային 28-րդ օրը, նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են պլաստիկ վիրաբուժության համար։ Միայն նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը եւ ամենավատ օրերն են պլաստիկ վիրաբուժության համար՝ նոյեմբերի 15-ին լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 16-ին լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը եւ նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ առողջություն։